Եթերում զինուժն է, բարև ձեզ։ Այս շաբաթ ողբերգական պատահարը տեղի ունեցել երկրորդ բանակային զորամիավորման ենթակա ստորաբաժանումներից մեկի կացարանում։ Գիշերը բռնկված դեի հետևանքով զոհվեցին 15 ժամկետային զինծառայողներ։ 3 զինծառայողներ ծանր վնասվածքներով հոսպիտալացվել են։ Կեսգիշերն անց բռնկված հրդեհ հրշեջներին հաջողվել է մարել միայն Վաղ Առավոտյան։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, իրավապահ մարմինները պարզում են հանգամանքները, կատարվածի բոլոր մանրամասները բացահայտելու համար։ Հունվարի 21-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասրյանի և բարձրաստիճան զինվորականների ուղեկցությամբ այցելել է երկրորդ բանակային զորամիավորում։ Հունվարի 19-ին հրդեհի հետևանքով զոհված զինծառայողների հիշատակը մեկ րոպե լռությամբ հարգելուց ծառայեցին ընկերներին, հարազատներին և ընտանիքի անդամներին կորուսյան ծանր վիշտը կիսելու ցավակցության խոսք հղելուց հետո Պաշտպանության նախարարը բանակային զորամիավորման հրամանատարական կազմին է ներկայացրել զորամիավորման նորանշանակ հրամանատար գնդապետ Գարեգին Պողոսյանին։ Այնուհետև Պաշտպանության նախարարը այցելել է ինժեներասակրավորային վաշտի կացարանում բռնկված հրդեհի ողբերգական դեպքի վայր։ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության պետ գեներալ-մայոր Աշոտ Զաքարյանը Պաշտպանության նախարարին է ներկայացրել դեպքի առնչությամբ որոշ մանրամասներ։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը վստահություն է հայտնել, որ նախաձեռնված վարույթի ընթացքում բոլոր հարցերը և դեպքի հանգամանքները լիարժեք կպարզվեն։ Պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարներին Պաշտպանության նախարարը հանձնարարել է խիստ ուշադրության կենտրոնում պահել հրդեհային անվտանգության պահպանման կանոնները նմանօրինակ դեպքերը իսպառ բացառելու համար։ Սուրեն Պապիկյանը այցելել է նաև մոդուլային զորանոցների կառուցման շինհրապարակներ, տվել համապատասխան հանձնարարականներ զորանոցների կառուցման աշխատանքները պատշաճ և նախանշված ժամկետներում իրականացնելու վերաբերյալ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այցելել է նաև այրվածքաբանության ազգային կենտրոն։ Հունվարի 19-ին հրդեհի հետևանքով տարբեր աստիճանների այրվածքներ ստացած զինծառայողներին տեսակցելու նպատակով։ Բուժ անձնակազմը Պաշտպանության նախարարին մանրամասներ է ներկայացրել զինծառայողների առողջական վիճակի և բուժման ընթացքի վերաբերյալ։ Զրուցելով զինծառայողների հետ, նախարար Պապիկյանը նրանց մաղթել է շուտապույտ ապակինում։ Թողարկման մեջտեղ գտած թեմաների մասին նախամառոտ։ Պայմանագրային զինծառայության նոր համակարգը գործողության մեջ մեկնարկել է Պաշտպան հայրենիաց ծրագիրը։ Զինված ուժերում ուսումնական ակտիվ դասընթացներ են, հատկապես հագեցած է ռազմական համալսարանների տեսական ու գործնական առօրյան։ Զմերային զորակոչը շարունակվում է, զորամասերում ծառայությունը սկսող նորակոչիկների առաջին զինվորական քայլերը։ Եվ հատուկ ռեպորտաժ առաջնագծից հայրենիքի պաշտպանները պատմում են մարտական հերթապահության առանձնահատկությունների մասին։ Զինված ուժերի և զինծառայության հանդեպ գրավչության բարձրացմանն է ուղղված անցյալ տարեվերջին գործողության մեջ դրված Պաշտպան հայրենիաց ծրագիրը։ Օրեր առաջ տրվել է ծրագրի ուսումնական փուլի մեկնարկը։ Երամսյա պատրաստության դասընթացն ավարտելուց հետո շահառուները 5 տարի ժամկետով ծառայության կմեկնեն նախորոշված զորամասեր։ Բանակում նոր ձևաչափով ծառայելու սոցիալական արտոնությունների ու առավելությունների մասին պատմում է Հովհաննես Փարաշյանը։ Պաշտպան հայրենիաց ծրագրի առաջին շահառուներն են, հանդիսավոր ակորդով ազդարարվում է ուսումնական փուլի մեկնարկը։ Ընտրել եմ այս ծրագիրը, որովհետև Հայաստանի Հանրապետության հիմա պետք է երիտասարդ կադրեր հայրենիքի պաշտպանության համար։ Կարծում եմ, որ բոլորս մեր ներդրումը պետք է ունենանք հայոց բանակի շենացման հարցում։ Բացի դրանից, որ ինձ համար պատիվ է ծառայել հայոց բանակում, ծրագիրը լայն հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կերտենք մեր ապագան։ Այսօր մենք մուտք են գործում մի նոր շրջան, մեր կյանքից կարելի ասել նվիրաբերելու 5 տարի պաշտպան հայրենիաց ծրագրին, պաշտպանելով մեր երկիրը։ Այսօրվանից սկսվում է մեր ուսումնական փուլը, պետք է այնպիսի գիտելիքներ ամբարենք, որպեսզի հետագայում դա ներկայացնենք մեր կրտսեր եղբայրներին իրենց ծառայության ընթացքում։ Պայմանագրային զինվորական ծառայության անցման նոր համակարգն արդեն գործողության մեջ է սոցիալական արտոնությունների շոշափելի փաթեթով։ Բարձրաստիճան սպայակազմը շնորհավորում է ծրագրի մասնակիցներին վստահություն հայտնելով։ Տղաները բարձր առաջադիմությամբ են սովորելու, քաջ գիտակցելով իրենց առջև դրված պատասխանատվությունը։ Ուշադիր եղեք բոլոր գործերում, նախաձեռնություններում։ Շնորհակալություն, որ զորամասում եք, շնորհակալություն, որ ընտրել եք Պաշտպան հայրենիաց ծրագրի շահառու լինելու փաստը։ Մենք դեռ շատ լավ գործեր ենք կատարելու միասին։ Շնորհակալ եմ։ Այս 3 ամիսը, ինչպես նշեց զորամաս հրամանատարը, պետք է լինի քրտնաջան աշխատանքի ամիս։ Ձեզանից յուրաքանչյուրը պետք է օրեցօր բարձրացնի իրեն
պատրաստության մակարդակը։ Առաջիկա 3 ամիսներին հայրենիաց պաշտպանները ուսումնական կենտրոնում կսովորեն ու ձեռք կբերեն անհրաժեշտ հմտությունները, ապա կհանձնեն քննություններ եւ որպես պատրաստված մասնագետներ կմեկնեն նախորոշված զորամասեր։ Մենք այս 3 ամիսների 12 շաբաթ տևողությամբ անցկացնելու ենք մարտական պատրաստության պարապմունքներ ընդլայնված ծավալով 16 առարկաներից անցնելու են վերապատրաստում։ Տրամադրվածությունը զինծառայողների շատ բարձր է, շահագրգռվածությունը շատ մեծ է, գիտեն ինչի համար են պատրաստվում։ Ծրագիրը զորամասում ներկայացնելուց հետո սկսեցի մտածել այս ուղությամբ, շատ երկար եմ մտածել ու վերջում այն մտքին եմ հասել, որ շատ շահավետ եւ լավ ծրագիր է ու արժի մասնակցել։ Բացի նրանից, որ մեր ներդրում ենք ունենում հայկական բանակում, նաեւ լայն հնարավորություններ է տալիս մեր ապագան ճիշտ կերտելու համար։ Ծրագիրը նաեւ հնարավորություն է տալիս մեզ բոլորիս, որ 5 տարվա ընթացքում ստանանք բարձագույն կրթություն հերակա որպես ուսանող։ Առաջ անգամ որ ծրագրի մասին լսեցի, ցանկություն հայտնեցի, բավականին ոգևորված եմ, պետք է լավ ծառայեմ, առաջվա դրված խնդիրներս լավ կատարեմ եւ հասնեմ իմ նպատակներին։ Զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների շարքում պաշտպան հայրենիացը մեկն է այն կարևոր ուղություններից, որի նպատակը հստակ է՝ բարձրացնել զինվորական ծառայության գրավչությունը, ամուր հիմք ստեղծել պրոֆեսիոնալ բանակ ձևավորելու համար։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը նոր հնարավորություն է տալիս զինվորներին թողնել ժամկետային զինվորական ծառայությունը եւ անցնել պայմանագրային զինվորական ծառայության, ին նպաստ հայ ազգի զորացման, հայոց բանակի շենացման, քանի որ հայրենիքը սկսվում է հենց սահմանից։ Դեռ փոքր տարիքում եղել եմ երկրապագ կամավորականների անդամ, մասնակցել եմ բազում հավաքների, բազում ճամբարների, ունեմ կրտսեր սերժանտի կոչում, պատվով կրել եմ փոքր ասակի զինվորականի համազգեստը եւ միջև այժմ դեռ ապագայում էլ կրելու եմ պատվով։ Պատիվ ունեմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը պաշտպանելով մեր երկիրը։ Ծրագրի հաջող մեկնարկի մասին է փաստում ոչ միայն հայրենիաց պաշտպանների զինվորական լավ մասնագետ դառնալու, պատվով ու փառքով ծառայելու պատրաստակամությունը, այլ նաև առաջին խմբի շահառուների զգալի մեծ թիվը, ինչն իր հերթին մրցակցային խթան կդառնա լավագույն կադրերի ընտրության հարցում։ Ծառայությունս շարունակելու եմ հակաօդային պաշտպանի մասնագիտությամբ։ Տրամադրված եմ շատ լավ, հնարավորինս բարձր առաջադիմություն եմ ցուցաբերելու։ Ես ինքս ին վրա աշխատելու եմ, որպեսզի հնարավորինս շատ գիտելիքներ ստանամ այս 3 ամսվա ընթացքում, թե ատեստավորումը ստանալու նպատակով, թե բանակին արժանի զինվոր դառնալու համար։ Բացի նրանից, որ պատվաբեր առաքելություն է հայրենիքին ծառայելը, նաև ընտանիքիս օգուտ է իմ հողիս վրա, ես կարամ ծառայեմ համ հայրենիքիս, համ տանս, համ աշխատանք որպես, համ որպես պաշտպանություն հայրենիքի, ու խորհուրդ կտամ իմ ընկերներին, հարազատներին նույնպես ընդունեն այս առաջարկը պաշտպան հայրենիացի, կան մասնակցեն։ Մենք պետք է յուրաքանչյուրս գիտակցենք, որ մեր տունը սկսվում է սահմանից, որ սահման պահելով հանդերձ մենք պահում ենք նաև մեր տները։ Այդ իսկ պատճառով ես ընտրել եմ սահմանային զորամաս, որպեսզի գնամ սահման պահեմ իմ ընկերների հետ, իմ հարազատների հետ միասին։ Բանակում նոր ձևաչափով ծառայելու առավելությունները բազմաթիվ են։ Պաշտպան հայրենիաց ծրագիրը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով անցնել ծառայության 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից ստանալով բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նախատեսվում են նաեւ հավելավճարներ։ Իսկ պայմանագրի ժամկետի ավարտին ծրագրի շահառուն կստանա 5 միլիոն դրամ պատվովճար։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Զինված ուժերում հերթական ուսումնական փուլն է սկսվում, զորքերում պատրաստվում են տեսական ու գործնական դասերին ու վարժանքներին, նոր գիտելիք եւ փորձ կուտակելուն։ Եվ սա վերաբերում է զինվորական բոլոր հաստատություններին, այդ թվում ռազմական բուհերին, որտեղ պատրաստում են վաղվա հրամանատարներին։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտներն այս օրերին անցկացնում են դասեր եւ վարժասարքերի միջոցով եւ դաշտային պայմաններում պայմանական մարտերում իրենց գործողություններն ու հմտությունները ցուցադրելու տեսքով։ Ռեպորտաժը կուրսանտների եւ ունկնդիրների հրամանատարաշտաբային կրթություն ստացող սպաների մասին է։ Վաղասնել դիտակետը, մարտի։ Նրանք եւ հրետանավոր են եւ հրետանավոր պատրաստող։ Կադրում հայկական բանակի հրետանու սպայակազմի հաջորդ հերթափոխն է։ Հակտված հետևակ։ Հակտված հետևակ։ Նշահատել։ Նշահատել։ Նշահատել։
28-12 Այո Կուրսանտների ամեն օրն է այսպես անցնում հագեցած ժամանակացույցով մասնագիտական չդադարող դասերով Հրետանային մարտկոցի դիրքն է հրամանատարի ղեկավարման կետը որտեղ կայացնում են որոշումներն ու արձակում պայմանական հակառակորդի զրահատեխնիկան ոչնչացնելու հրամանները Հետախույս հրաչափողին Ուսում եմ Կողնաշիշ 42 Կողնաշիշ 42 Պարապմունքներն անցնում են ժամանակակից միջոցներով անօթաչումների ներգրավման իրադրությունը տեսանկարահանող սարքերի միջոցով գնահատելով Իրականացնում ենք համալիր պարապմունք որը իր մեջ ընդգրկում է մարտական աշխատանք, ռետանու մարտավարություն եւ քրակի կառավարում։ Այստեղ ամբողջ սցենարն է իրականին մոտեցված պայմաններում, ինչպես գործել, ինչպես գործի դնել ռետանային միջոցները։ Պահապունքների հիմնական միտքը կանգնանում է որպեսզի մարտական հարաբերություններից առաջ պատրաստվենք ավելի կատարելագործենք մեզ, մեր գիտելիքները եւ մեր արագությունը։ Հիմնական ուղղությունից աջ 120։ Հիմնական ուղղությունից աջ 120։ Նշանաթիվ 387 մակարդակ 3020։ Սա արդեն հրամանատարական կետից ավելի առաջ դիրքավորված հրանոթն է։ Տեղում հրամանները կատարող հաշվարկը, լսում են կոորդինատները, լիցքավորում հրանոթն ու խոցում պայմանական թիրախը։ Հիմնականը պատրաստ 50-17։ Հրանոթ, կրակոց։ Ամենօրյա մեր այս պարապմունքները մեզ մարտի դաշտում տալիս է հնարավորություն, որ մենք ավելի շատ կատարելագործվենք ու ավելի շատ հմտանանք մեր գործում, մասնագիտացնում ենք մեզի եւ թույլ է տալի, որ մենք կարողանանք կատարել մեր կրակային բոլոր խնդիրները արագ, հստակ ու ճիշտ։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրետանավորների տեսական դասերին հաջորդել են գործնական այս ելույթները։ Ավելի ուշ կմեկնեն զորավարժաններ, սերտածը լիարժեք ամրապնդելու, ստորաբաժանումները ներդաշնակելու եւ դիպուկ կրակով հիմնավորելու այս տարիներին ստացած հիմնարար կրթությունն ու փորձառությունը։ Կուրսանտները տեսական գիտելիքները ստանալուց հետո հմտանում են նմանատիպ պարապմունքների ընթացքում հմտանում են կատարելագործում են իրենց գիտելիքները գործնականում եւ պատրաստ են անցնելու արդեն սպայական պաշտոններում ծառայության զինված ուժերի կազմում։ Գումարտակների շարաշների բացազատման բնագից վաշտեր Ռազմական համալսարանում ամենօրյա ինտենսիվ դասերի են մասնակցում նաև զինված ուժերի սպաները։ Հրամանատարաշտաբային ֆակուլտետը պատրաստում է մասնագետներ ավելի մեծ ստորաբաժանումներ ղեկավարելու առաջնորդելու համար։ Մոտ 5 ամիս անցել են 11 ամսից եւ մեծ գիտելիքների պաշար են կուտակում, թե տեսական եւս մեկ անգամ շեշտում, որը տեսականը գործնականով ամրապնդվում եւ կայանում է հետագա ծառայության ընթացքում։ Ուսումնական process-ի ընթացքում Մարտական փորձ ունեցող սպաներն այստեղ վերլուծում են ոչ միայն ձեռքի տակ ունեցած գրականության ռազմարվեստի առանձին թեմաները, մարտական իրավիճակները, այլև անդրադառնում են ժամանակակից պատերազմներին, նոր մարտահրավերներին։ Ուսումնասիրելով մեր պատերազմները, համապատասխան ուկնդիները, որոնք հիմա ցուցանում են իրենց փորձից ելնելով, ընդհանրացում են կատարում են վերլուծությունը եւ ներկայացում են առանձնատկությունը, այսինքն ունեցած տեսական մասը դրականությունից ինչպես նշված են եւ ինչ պետք է արվի ներկա ժամանակաշրջանում այն ճշգրտելու կամ թարմացնելու առումով։ Եվ որքան կարևոր են տեսականն ու գործնականը, մասնագիտականը, նույնքան կարևոր է մարզավիճակը։ Յուրաքանչյուր զինվորական բանակում պետք է լինի ֆիզիկապես առողջ, կոփված ու դիմացկուն։ Ռազմական համալսարանում պարտադիր են ֆիզպատրաստության դասերը, մարտարվեստի տարբեր ճյուղերն ուսումնասիրելն ու դրանցով զբաղվելը։ Կուրսանտների համար նույնպես ամենասիրելին ու սպասելին հենց մարզական ժամերն են։ Պարապմունքներն ասում են շաբաթական 3-4 անգամ, պարապմունքները մեզ ավելի են զորացնում, ավելի են ոգևորում, որպեսզի մենք շարունակենք ռազմական գործը։ Սպորտը օգուտ է, օրինակ վազքը, եթե չկարողանաս վազել, հաստատ մարտի դաշտում դժվար կարողանաս երկար գոյատևել։ Թեկուզ պատերազմի ժամանակ վազես, կարողանաս դիրքից մյուս դիրք տեղափոխվես, սպորտը կարևոր դեր է կատարում մարդու կյանքում։ Սպան պետք է կարողանա կառավարի իր զորքը, թե որպես ծառայությունով, թե որպես ֆիզիկական, երկրորդն էլ որ հակառակորդի դեմ կարողանանք պայքարենք, թե կլինի դա զենքով, թե կլինի ձեռնամարտով։ Շաբաթվա կեսից ավելին այսպիսի մարզումներն են պրոֆեսիոնալ մարզիչների ներկայությամբ։ Այս պատրաստությունը կուրսանտների համար կարևոր է ոչ միայն սեփական առողջության, այլև հետագայում ենթակա զինվորներին դեպի սպորտը ուղղորդելու առումով։ Հենց հասնում է 9-ի, նայեք։
Եվ փոխգործակցության մասին ռազմական համալսարանն ակտիվորեն սկսել է գործակցել բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ։ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում կուրսանտները հնարավորություն ունեն գործնականում ուսումնասիրել ճշգրիտ գիտությունները։ Մի բանա տեսական գիտելիք ստանալը, մյուսը երբ կուրսանտը ինքը արդեն փորձնական տեսնում է, դա արդեն իր մեջ ավելի է տպավորվում և ինքը հասկանում է դրա իմաստը իսկապես։ Այցերը կլինեն շարունակական, որպեսի կուրսանտներն ավելի լավ պատկերացում կազմեն այն առարկաների մասին, որոնք ուղի առնչություն ունեն զինվորական ծառայության, հետագայում իրենց հասանելիք մարտական տեխնիկայի շահագործման հետ։ Եվ սա միայն սկիզբն է, ռազմական համալսարանը մտադիր է ընդլայնել համագործակցության շրջանակը, ավելացնելով ապագա սպաների կրթություն ստանալու հնարավորությունները։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Հունվարին հանրապետությունում մեկնարկել է ձմեռային զորակոչը։ Բանակը համալրում են նվիրյալ տղաներ, որոնք շարունակելու են ավագ եղբայրների գործը, շարունակելու են պահել հայրենիքն ու ապահովել սահմանի անվտանգությունը։ Վերջին երկու շաբաթների ընթացքում զորակոչված տղաներին զորամասերը դիմավորել են ջերմորեն ու ներկայացրել զինվորական ծառայության այբուբենը, ինչպես շարք կանգնել, հրաման կատարել, կազմակերպել կենցաղը։ Սա ամբողջությամբ նոր իրականություն է յուրաքանչյուր տղայի կյանքում, որի հիմնական նպատակներից մեկն է կոփել ու պատանուն դարձնել ուժեղ տղամարդ։ Պարոններ զինծառայողներ, շնորհավորում եմ ձեզ, ուրախ եմ, որ համալրել եք մեր շարքերը, Այս տղաներն ընդամենը ժամեր առաջ են ոտք դրել զորամաս։ Ուսումնական գումարտակի սպաներն առաջին ինչ ներկայացնում են նորակոչիկներին, դա զորամասի պատմությունն է ու անցած մարտական ուղին։ Հետո զինվորական կոչումներն ու տարբերանշաններն են բացատրում։ Կարելի է ասել, որ այս պատանիների համար երկամյա զինվորական ծառայությունը մեկնարկել է, արդեն ներգրավված են երիտասարդ մարտիկի պատրաստության պարապմունքներին։ Նորակոչիկների մի մասը հենց նոր է համազգեստ ստացել, տարբերանշաններն են կարում ու փակցնում։ Իդեպ զորամաս ժամանելուց անմիջապես հետո տղաները տեղի բուժանձնակազմի կողմից մանրակրկիտ բուժզնման են ենթարկվել, կատարվել է ջերմաչափում, սրտի, շնչառական օրգանների աշխատանքի ստուգում և այլն։ Արդեն այստեղ ծառայում եմ մոտ 10 օր, սովորել եմ ինքնուրույն ապրել, ինչպես ինձ դրսևորել այլ միջավայրում, հասկանում ես ինչպես ապրել առանց ծնող, առանց սիրած աղջկա, այդքան եմ դեռ հասկացել։ Հետագայում թե ինչ բարձունքների կհասնեմ, թե կարամ հասնեմ այն ամենին, որ իմ սպաները ինձ նոր հպարտանան, դա արդեն ժամանակը ցույց կտա։ Ուսումնական գումարտակում հայրենիքի նորօրյա պաշտպանները շուրջ 1 շաբաթ էին ներգրաված են երիտասարդ մարտիկի պատրաստության պարապմունքներում։ Օրվա կարգացուցակով նախատեսված դասընթացներն ու պարապմունքներն անցկացվում են զորամասի տարբեր անկյուններում։ Առայժմ առաջնային ու տարականն են սովորում քաղաքացիական կյանքին 2 տարով հրաժեշտ տված այս տղաները, մինչև հիմնական զորամասեր տեղափոխվելը։ Յուրացնում հղկում են գործողություններ, որոնք առաջիկա 2 տարիներին իրենց առօրյայի անբաժան մասն են լինելու։ Շեշտը դրված է բոլոր առարկաների վրա, անցած զորակոչին ուսումնական մեր գումարտակը զբաղեցրել է առաջի տեղը մարտական պատրաստությունով, նախատեսված պլանով բոլոր առարկաներով շարժվում ենք, նշեմ նաև, որ արդեն մեր նորակոչիկը կրակային պատրաստությունից գնացել է առաջի անգամ կրակել է, ներկայացվել է պաշտպանության նախարարության կողմից հայրենաս պաշտպանի ծրագիրը, արդեն իսկ ցանկություն հայտնող կան, պատրաստականություն հայտնող կան, սպասում են ժամանակը գա, որ արդեն իսկ համալրեն մեր զինված ուժերի շարքերը։ Շարահրապարակում նորակոչիկներն արդեն համազգեստով են, դիմելաձևն ու պահվածքը զինվորին հարիր։ Նրանց հետ շարային պարապմունքներ են անցկացնում երիտասարդ սպաներն ու փորձառու սերժանտները։ Հանգամանորեն ներկայացնում են շարային քայլքի առանձնահատկությունները, զինվորական երթմանը ներկայանալու ճիշտ ձևը։ Նորակոչիկներն աչալուրջ հետևում են խորհուրդներին, փորձելով շարժումներն ու քայլերը կատարել հստակ ու ներդաշնակ։ Ամեն օր պատրաստվում են երթման հանդիսավոր արարողությանը։ Այստեղ հիանալի տեղ է, որպեսզի մարդ կարողանա իրեն դրսևորել, ցույց տալ իր կարգապահությունը։ Եթե դու ցանկանում ես ավելի կարգապահ դառնալ, կյանքում դու անպայման պետք է զորակոչվես բանը։ Կրելով զինվորական հանդերձանքը, տղաներն ասես մի կողմ են թողնում քաղաքացիական կյանքի սովորույթները, դառնալով հայրենիքի անձնվեր պաշտպաններ։ 10 օրը արդեն բանակում եմ, համակերպվեցի առաջի 3 օրվա, 4 օրվա մեջ, սպաները շատ ինձ օգնեցին այդ գործում, երևի մեր սպաների լավ լինելով էր, որ մենք կարողացանք սկսեն հեշտ ու հանգիստ մեր ծառայության մեջ ընդգրկվել։ Նորակոչիկների մեկ այլ խումբ էլ սերժանտի օրինակով է սովորում, թե ինչպես է պետք հարդարել զինվորական անկողինը։
Portarul din Zaraiova a avut iechpor o cataruție în bună vidu mobe patascanum tagandrin huzor harțerin, țanot hastun zoramasi car cu canonin. Șara în patra stuțiune în sovorel, sovorel în kinșpes așhatel zenkihet, inșpes caragel, inșpes zen candel, lavem tramadar va sta ruțan. Orțichi! Șarca în ambar sumia. Atari, mec! Barna marzuțiunel urva car cațuțachi partea digitale lice. Նորակոչիկներից շատերի համար իհարկե դժվար է ամենուր առավոտյան բանամարզական գործիքների վրա վարժություններ կատարելը, սակայն շուտով սա էլ սովորական կդառնա։ Ժամանակի հարց է, կկոպվեն, կամրացնեն մկաններն ու կդառնան առավել ամրակազմ։ Ամեն ինչ անում ենք բոլոր սպաներով, որ ինքը շուտ հարմարվի, իրան զգա մեր տան անդամ, լիրավ անդամ, խնդիրները ծանոթանում ենք նորակոչիկի, ըստ խնդիրների արդեն իմանում ենք մեր անելիքը։ Սպաները խոստովանում են, բարդ է աշխատել տարբեր ընտանիքներից, տարբեր դաստիարակության ու խառնվածքի տեր տղաների հետ, բայց անում են ամեն ինչ, որպեսզի նորակոչիկ զինվորներն ընկերանան միմյանց հետ, գիտակցեն իրենց առաքելությունը, հոգեպես ամուր լինեն, հպարտ ու համարձակ կանգնեն պետական սահմանին, լիովին գիտակցելով, որ թիկունքում իրենց ուժին ապավինած հայրենիքն է, իրենց ծնողներն ու հարազատները։ Զավեն Մաթևոսյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։ Հանրապետության սահմաններին ուժեղացված ծառայությունն այսօրերին ևս շարունակվում է։ Մեր դիրքապահ ստորաբաժանումները զգոնությամբ ու աչալրջորեն իրականացնում են իրենց առջև դրված խնդիրները։ Այս անգամ Զինուժի օբյեկտիվում արևմտյան սահմանագոտում մարտական հերթապահություն իրականացնող տղաներն են։ Նրանց խոհերը ծառայության, հայրենիքի և այն պաշտպանելու առաքելության շուրջ ներկայացնում է Ներսես Իվանյանը։ Դիրքում հերթապահ է։ Ակնելով զրաբաճկոններն ու ձեռքներն առնելով զենքերը, զինվորները շտապում են փոխարինելու զինագից ընկերներին։ Հերթապահ առաջնորդում է դիրքի ավակը։ Կրտսեր սերժանտ Գևոր Խաչատրյանը շուրջ 8 տարի բնակվել է արտասահմանում։ Ծառայության տարիքը լրանալուն պես, սակայն, գնել է ավիատոմսն ու եկել իր հասակակից տղաների հետ պաշտպանելու հայրենի հողը։ Ինքը չէր տանի։ Ու ինձ լիքը տղաներ, լիքը տղաների հետ հավասար եկել են։ Շատ-շատ են եկել, ու հիմա ծառայության են ինպես։ 21 ամիս ծառայության մեջ եմ, մտա տենց վարկյան չել է, որ փոշմանել եմ, որ ծառայում եմ հայ ազգին, որ ծառայում եմ իմ ընտանիքին, ու ծառայում եմ այն տղեկին, ովքեր որ գնացել են մեր համար, ովքեր որ ընկել են հերոսավար մեր համար։ Ամիսներ անց ժամկետային պարտադիր զինծառայությունն ավարտող Գևորգն ասում է, ամեն անգամ, երբ առավոտյան հարևան բլուրներից իրենց են հասնում ակլորական չի ու գյուղի երեխաների ձայները, կամա թե ակամա վերհիշում է Վազգեն Սարգսյանի պատգամներից մեկը։ Կռվել գաղափարի համար։ Մենք էլ բոլորս այդ նույն մտածելակերպով ենք այստեղ կանգնած։ Կռվում ենք այն գաղափարի համար, որը որ մեր ամեն ինչն է։ Գաղափարի մեջ մտնում է մեր տներն են մտնում, մեր երեխաները, որոնց համար մենք ամեն օր այստեղ կանգնած ենք ու ամեն թշնամուդեն պայքարելու ենք իրենց համար։ Դիտակետերից մեկում հայրենիքի իրեն վստահված հատվածի անվտանգությունն է ասկում նաև Գերասիմը։ 11 եղբայր և քույր ունեցող զինվորը շեշտում է, իր համար պատվի և արժանապատվության հարց է բանակում ծառայություն անցած ավակ եղբայրներից հետ չմնալը։ Իմ 5 ավակ եղբայրները տվել են իրենց պարքը հայրենիքին և այժմ հերթի իմն է, և ես բարձր պատասխանատվությամբ, մարտական տրամադրվածությամբ ու անկեղծ նվիրումով պատրաստ եմ պաշտպանելու հայրենիքս ու անհրաժեշտ դրա սահմանները։ Այդ նույն դիրքում մարտական ծառայությունը իրականացնում նաև Հրանտը, ասում է, երբեք չի մոռանա, թե ինչպես 44-օրյա պատերազմի առաջին օրերին, պինդ գրկելով իրեն ու քրոջը, հայրը կամավոր մեկնեց պաշտպանելու հայրենիքն ու իրենց ընտանիքը։ Այժմ էլ հերթն իրենն է, ապացուցելու, որ պտուղը ծառից հեռու չի ընկել։ Շուտով ավարտում եմ ծառայությունս, մնացել է մի ամիս ավարտում, բայց Աստված չանի, ինչ-որ դեպք լինի, ինչ-որ մարտական գործողություններ սկսի, ես էլ իմ հայրն էլ պատրաստենք նորից հայրենիքի համար գանք կռվել, մեր հող ու ջրի համար կռվենք, որովհետև ծնվել մեծացել ենք հայրենիքում, մեր անկախության, մեր ազատության, մեր ընտանիքների համար, մեր քույրերի ու մայրերի համար։ Ժամանակ անց դիրքում կրկին հերթապահ է։ Տղաները շտապում են փոխարինելու ծառայեկիցներին, նրանց, ում հետ միասին, հարկեղս դեպքում, պաշտպանելու են հայրենիքի սահմանը։ Գումարտակի ամբողջ անձնակազմը, պատրաստված անձնակազմը, մարտունակա, և այդ մարտունակությունը պահելու համար կատարում է տարբեր պարապմունքներ, ներմուծականներ տագնապի տեսքով։ Իմ անձնակազմի վրա վստահ եմ 100%-ով, եթե մարդ 100%-ից ավելի լա գնահատում, այդ ավելից էլ ավելն եմ վստահ, իրանց մարդասիրությունը, իրանց հայրենասիրությունը ես ամեն օր տեսնելով հասկանում եմ, որ
իրանք ոչ մի վարկյան ավել չեն դավաճանելու այս երկիրը, այս հողն ու ջուրը, այն երեխեքին, ովքեր որ մեր ետևում են։ Խոսելով մարտական ծառայության մասին, զինվորները անկեղծանում են. Կյանքում կան բազմաթիվ հասկացողություններ, որոնց իրական արժեքն ու իմաստը հնարավոր է ընկալել արևածագը սահմանին դիմավորելուց հետո միայն։ Երբ որ գյուղում արդեն լույսերը անջատում են, մարդիկ իրենց հանգիստ են վայելում, նրանք մտածում են, որ պոստում կանգնած ենք ես ու իմ ընկերները, որ իրանք հանգիստ քնեն։ Ու այդ է անբացատրելի մի զգացողությունը, որը անփոխարինելի է։ Հասկանում ես, որ այդ մարդիկ, այդ երեխաները, այդ ժողովուրդը քո հույսով են, ու դա ինձ ավելի զգոնություն է տալիս։ Ինչ շատ հեշտ է կանգնել գիշերով ցրտին, բայց որ գիտակցում ես ինչի համար ես կանգնում, արդեն անկախ քեզանից ամեն ինչը հեշտ է դառնում։ Դիրքապահներին հրաժեշտից ու բարի ծառայություն մաղթելուց առաջ, չմերժելով զինվորներից մեկի Ալենի խնդրանքը, միանում ենք մեր նկարման օրը տարեդարձը նշող նրա մայրիկին ուղված շնորհավորանքներին։ Մամ ջան, ծնունդը շնորհավորում եմ, քեզ ամենալավ բաներն եմ ցանկանում, առողջ լինես, երջանիկ լինես, շատ եմ կարոտում ձեզ, դե ինձ էլ բան չի մնացե, գիտեք, ծառայեմ, ամփորձանք կհասնեմ ձեզ։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Եթերում Զինուժն է շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը մեկ շաբաթ անց է, մնացեք խաղաղությամբ։